Հրանտ Այվազյան. Շնորհակալություն, հարց ստուգում եմ շրջակա միջավայրի նախարարին։ Պարոն նախարար, վերջերս Լոռու մարզի Մեծավան համայնքի հարակից ջրամբարի ջրի նվազման պատճառով հարավոր ձկներ են սատկել։ Խնդրում եմ պատասխանեք, պատճառ ուսումնասիրված է թե ոչ, ինչն է պատճառը, դրա համար մեղավորներ կան, պատժվել են, չեն պատժվել, եւ որքանով որ տեղյակ եմ, այդ ամբարտակի, հա, պատվարը վնասված է եւ այդ վնասվածը վերացնելու ուղղությամբ ինչ աշխատանքներ են տարվում եւ տարվել։ Հարցին կպատասխանի շրջակա միջավայրի նախարար Էրիկ Գրիգորյանը։ Բարև ձեզ, շնորհակալություն հարցի համար։ Կոնկրետ այդ ջրամբարում կար որոշակի աշխատանքներ իրականացնելու անհրաժեշտություն, դրա համար է ջրային կոմիտեն իջեցրել ջուրը, բայց դա միակը չէ, այլ ջրամբարներում նույնպես աշխատանքներ իրականացվել է, ձկները գործող ջրամբարներում դա, այսպես ասած, երկրորդական արդյունք են և նախատեսված չեն ընդհանրապես ձկնարդյունաբերության համար, և որևէ կերպով դա չի կանոնակարգվում։ Հիմա կա հանձնարարական մեր նախարարությունում իմ կողմից տրված, որպեսզի մշակեն նախագիծ ջրամբարներում ձկնաբուծության հետ կապված, եթե դա հնարավոր է, բայց ցանկանում եմ ևս մեկ անգամ նշել, որ այդ ջրամբարները կառուցված են հիմնականում ոռոգման նպատակով, ջուր կուտակելու համար և ոչ ձուկ պահելու համար։ Շնորհակալություն։ Արձագանքում եք, խնդրեմ։ Եվ հետևելով վարչապետի հորդորին, խնդրում եմ պատասխանեք, դուք և այս իշխանության ժամանակ եք նախարար եղել, և նախկին իշխանությունների ժամանակ զբաղեցել եք պետական պաշտոններ, երբևիցե ծրարով կամ առանց ծրարի որևէ գումար ստացել եք, թե չէ, ինչպես նաև միջազգային կառույցների կողմից այնպես ստացել եք, թե չէ գումար։ Շնորհակալություն, ծրարով երբևիցե գումար չեմ ստացել, միջազգային կառույցներից ստացել եմ այն ժամանակ, երբ որ աշխատել եմ այդ միջազգային կառույցներում, նախարարությունում աշխատել եմ մինչև 2011 թվականը, և ունեմ 2010 թվի հայտարարագիր, որտեղ նշված է բոլոր այն գումարները, ինչ որ ունեի, և շատ գումար չունեի։ 17 թվականին կրկին, երբ որ վերադարձել եմ պետական կառավարման համակարգ, կրկին ունեմ հայտարարագիր, որտեղ նշված է ինչքան գումարներ ունեմ, և մի թիվ էլ ասեմ, 2017 թվականին, երբ որ ես վերադարձել եմ պետական կառավարման համակարգ, իմ աշխատավարձը մոտ 10 անգամ նվազել է։ Ես վարձատրվում եմ մոտապես 5 միլիոն դրամ, հետո ստանում եմ երևի 340 000 դրամ։ Շնորհակալություն։